2001-ի սեպտեմբերի 25-ին Հռոմի Պապ Հովանես Պողոս II-ն արդեն Հայաստանում էր, երբ երեկոյան Երևանի Արագածտ սրճարանում սպանվեց վրացահայ Պողոս Պողոսյանը։ Դա չէր կարող լինել ուղղակի դժբախտ պատահար։ Պապի այցելությանը Երևանը պատրաստվում էր բոլոր մանրամասներով, շտապօգնությունը նախատեսում էր 81-ամյա վատառողջ Պապի հետ պատահելիք բոլոր սցենարները։ Գիտենք, որ Հռոմի Պապի առողջական վիճակը այն կարիք ունի բժշկական հսկողության, այդ կապակցությամբ կցվել են 3 բրիգադաներ շտապօգնության իրենց մեքենաներով եւ անձնակազմով։ Հովանես Պողոսի գտնվելիք բոլոր վայրերում բուժաշխատողներն անցնում են շուրջօրյա հերթապահության, ամենուր լավագույն վիճակի են բերվում հատուկ հիվանդասենյակները։ Պապը Երևանի ժամանում սեպտեմբերի 25-ի երկրորդ կեսին։ Պապը դժվար է շարժվում, բոլոր քայլերը համապատասխանեցվում են նրա շարժին։ Այդ տարին Հայաստանը նշում էր քրիստոնեության ընդունման 1700-ամյակը։ Նոր դարաշրջանում մենք պետականորեն վերաիմաստավորում ենք մեր պատմամշակութային ողջ ժառանգությունը եւ արժեքային համակարգը, որոնք հորապես ներփոփանցված են քրիստոնեության։ Վերաիմաստավորման իրիկունը Ռոբերտ Քոչարյանի թիկնազորը Արագած սրճարանում չի հանդուրժում մի հայորդու տարօրինակ ողջույնը ուղղված Ազնավուրի հետ այնտեղ ընտրող նախագահ Ռոբերտ Քոչարյանին, հայորդին սպանվում է տեղում։ Շատ ռեալ կոնկրետ նաեւ փաստեր կան, որոնք վկայում են, որ կատարված է սպանություն։ Այցելության հաջորդ օրը հենց նախագահի նստավայրում Ռոբերտ Քոչարյանը կաթոլիկ եկեղեցու քահանայապետին ներկայացնում է իր ընտանիքը։ Կինս է, տղաս է։ Պապն այցելում է Երևանի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի եւ Մայրաթոր, մասնակցում պատարագի։ Երևանում Հովանես Պողոս II-ն ասում է, որ հայերը միշտ էլ մեծ հարգանք են ունեցել խաչի հանդեպ։ Պապն այցելում է նաեւ Ծիծեռնակա Բերդուշարձանին, նրան մոտեցնում են ավտոմեքենայով։ Այստեղ նա դիմում է Աստծուն, նա իր այս ժողովրդին նա քո հետ հույսեր էր կապել, թեման փակում է Շառլ Ազնավուրը Ավե Մարիա երգով։ Պապը հյուր էր Հայաստանում, նա այստեղ չքննարկեց մի եկեղեցական մերձեցման քաղաքականությանը վերաբերող ոչ մի հարց, սրբազան քահանայապետը Հայաստանից մեկնեց սեպտեմբերի 27-ին։ Իդեպ, պապից առաջ նույն տոնակատարության շրջանակներում Հայաստանում էր ռուսաց պատրիարք Ալեքսի II-ը, որն այդ օրերին միշտ չէ, որ իրադարձությունների կենտրոնում էր։